հետևենք եւ դուք եք կարող եք մերդ երկել։ Համար 6-րդ երկը։ Կանչում ես անվերջ։ Oh.
Շնորհ քեզանից է, շնորհակալ ենք, որ մեզ ողորմությանդ հավաքել ես մեկտեղ, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, հարկ ես քսուր ներկայության համար, որովհետև դու խոստացել ես մեր մեջ գտնվել, հարկ ես Տեր Աստված, որ յուրաքանչյուրիս ճանաչում ես, գիտես մեր փափագները, մեր հոգսերը, մեր դժվարությունները, մեր լավագույն ցանկությունները, մենք քո ներկայության մեջ խնդրում ենք, որ մեզ այցելես, օրհնես ես հավաքը և յուրաքանչյուրիս օրհնես քեզ ճանաչելու մեջ, Տեր Աստված, նամանավան դու մեզ համար ծրագիր ունես բարօրության և ոչ թե չարիքի, լավագույն լույս պարգևելու և մեզ հավիտենական փառքի մեջ ընդունելու համար, շնորհակալ ենք, որ ամենքիս ես սիրում ես և ճանաչում, և դրա ապացույցն է, որ քո որդուն Հիսուս Քրիստոսի խաչի վրա որպես զոհ ու պատարագ տվեցիր, փառք ես Տեր Աստված, օրհնիր մեզ մեր երկը, աղոթքը, մեր փառաբանությունը, թող քո առջև ունկի նման բարձրանա և ընդունելի լինեն, քո ողորմությունը, քո այցելությունը, քո ներկայությունն ենք խնդրում, հարկ ես որ եկել ես Տիրոջ անունով, հարկ որը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Եկեք այսօր այս երգը երգենք բարելի ուշադրություն դարձրեք։
դարձները բուսրտանց հարավոր ենք աստծուն։ Yeah.
վերանեցեք։ Ես վախենում էի, որ
hankar chelini te yes khalvem iram razem chapem asem gites inch yes kes sirumem chgitem hima vonts asem bats asetsi chov shtapem aghacharputyun chanem heto astratsin ts'uis ta chgitem kam imi gute yes asem yes khalvelem tes hangis tagov kari park astu yes asvats aset vor inkna yes 2011 tvakanin amusnatsa արդեն ունեմ մի բալիկ եւ սրա համար փառք եմ տալի Աստծուն։ Ուրեմն կուզեմ մի բան էլ ավելացնեմ։ Միշտ այդ աղավները, երբ որ ես պետք է ամուսնանայի, արդեն Աստված իմ սրտից դրել էր, որ իմ կանաչս էլ իմ հարաբերությունները լրջանան, ամուսնության առաջարկ անեմ, ինձ սկսեցին այդ ժամանակ Ռուսաստանից զանգել։ Կանչում էին անտակ ու ասում էին, Ռուսաստան լավ որ կա, ամիս ես կամ հող ենք տալի, գայթակից գումար էր ապեց, ասեմ ես էլ տենց նյութապես շատ վատ էի ապրում, բայց ես ասեցի Տեր Աստված, ինչ անեմ, եթե գնամ Ռուսաստան, ես իմ մեջ ես մտածում եմ Աստծուն հարց եմ տալի, եթե գնամ Ռուսաստան երևի չամուսնանա։ Չգիտեմ այնտեղ ինչ կկատարվեր իմ հետ։ Հետաքրքիրն այն էր, որ մի տեղի չէի կանչում, մինչ այդ ժամանակ, մինչ իմ այդ աղոթքաները ոչ մի տեղի չէի կանչում, ոչ աշխատանք չունեի ու հենց սկսեցի աղոթքաներ, հենց սկսեցի մտածել ու ասել Տեր Աստված, ինչ ասես, տենց էլ պետք է ապրեմ, տենց էլ պետք է անեմ, սկսեցի տարբեր տեղերից կանչել, որ մինչ այդ ժամանակ ինչ չէին կանչում, չէին էլ հիշում։ Ասի, չէ, Տեր Աստված, ես պետք է քեզ լսեմ ու կամք կատարեմ, ես պետք է մնամ Հայաստանում։ Եվ այդպես մնացի Հայաստանում, Փառք Աստծո, ես ուրախ եմ դրա համար, ես եթե չխոնարհեի Աստծո առաջ, չլսեի Աստծուն, այսօր ես ընտանիք չէի ունենա և այսօր այստեղ սպանգան չէի լինի։ Ես փառք եմ տալի Աստծուն։ Աստված իմ կյանքում հազարավոր ես համոզվել եմ, հազարավոր հրաշքներ եմ կատարել։ Մենակ 10 անգամ աղբյուրից հարձել եմ, երեք էլ Սիսիանից գալու ժամանակ կուզեմ ես փոքր բան պատմեմ ձեզ։ Ավտովթարի այն ենթարկվել, բայց Փառք Աստծո, այսօր ես հիմա այստեղ կանգնած եմ, ոչ մի բան չի պատահել, սա Աստծո փառքն է։ Ու սրա համար շնորհակալ եմ Աստծո համար, որ այստեղ կանգնել եմ և թե վատ, թե լավ, չգիտեմ, իմ կյանքից մի փոքր բան պատմեցի ձեզ, թող Աստված բոլորի կորնի։ Ու խնդրում եմ մենակ մի բան, որ իրոք անկեղծ ամեն բան Աստծուն հանձնենք։ Աստված մեզ ավելի լավ ճանաչում, քան ինքներս մեզ։ Ես վստահ եմ, եթե մենք Աստծուն կռնենք, եթե մենք Աստծուն չթողենք, Աստված օրհնություններ ունի մեզ համար։ Ես ինչ գիտեմ, ես գիտեմ են, որ հիմա այդտեղ կանգնած եմ, Աստծուն լսել եմ, հնազանդվել եմ, ընտանիք ունեմ, կինս քրիստոնյա է և մի փոքր բալիկ ունեմ, որ Աստված է ինձ պարգևել, Փառք Աստծո։ Ես խնդրում եմ, որ նախքան այստեղ մեծամասնությունը երիտասարդներ են, միջև ամուսնանալը խնդրում եմ աղոթքով Աստծուն հանձնեցեք, որովհետև Աստված մեզ շատ լավ գիտի, ու գիտի ով է մեզ պետք, ով կարող մեր ուղագիծը լինի։ Շնորհակալ եմ, որ լսեցիք, Աստված թող բոլորի օրհնի։ Ուրեմն 1989 թվականներ, երբ որ սկսեցի իմ ընկերները, ես այդ ժամանակ համալսարանի կիրառական մաթեմատիկայի 5-րդ կուրսում էի, իմ կուրսի համարյա բոլոր տղաները, իմ ամենամոտիկ ընկերները ապաշխարեցին, դարձան քրիստոնյա։ Ես մեջների անհավատն էի մնացել և ինչ ճնշում էին, սիրով իհարկե, որ ես էլ գամ աղոթաժողովների, բայց ես ասում էի, ոնց կա
կարող մաթեմատիկոսը sense բաների հավատա, ինչ աստված, ինչ բան եւ այլն, մաթեմատիկան նույնա մաթեմատիկա 2 անգամ 4-ը, ոչ դեռ չկա։ Մի խոսքով, բայց աստվածաշունչը կա, ասես սկսեցի կարդալ զուտ հետաքրքրության համար։ Երբ որ սկսեցի կարդալ, շատ հարցեր առաջացավ, սկսեցի իմ ընկերներին հարցնել, իմ ընկերներս որոշ հարցերի պատասխանում էին, բայց հիմնականում չէին կարողանում պատասխանել։ Եվ այս հարցասիրությունը ասեցին, արի, արի, այնտեղ ուրիշ մարդիկ կան, որ քեզ կպատասխանեն քո հարցերին։ Եվ հրավիրեցին եղբայրական ժողովներին, այն ժամանակ ուրիշ տեղ էին հավաքվում, Մալազիայում էին հավաքվում, միտումներ էսպես։ Երբ որ այդ ժողովներին սկսեցին գալ, գալիս էին և լսում էին, թե կարոզները, թե երկերը, բան, ինձ անկեղծ ասած ոչինչ դուրս չէր գալի, ոչինչ, ես ուղղակի մնում էի, որ պետք է հարցերը տամ, հարցերը պատասխանեմ և այլն։ Մի տարի աշխատել եմ եղբայրականում, 1 տարի, մինչև 1990 թվականը, բայց Աստված, քանի որ գիտեր, որ ես մաթեմատիկայից ընդհանուր ուրիշ բան չեմ ընդունում, մաթեմատիկայի միջոցով ինձ այցելեց եւ ցույց տվեց իր ազգությունը, իր հրաշքը եւ այլն, եւ ես տեսա, որ Աստված կա, տեսա, որ Աստված կա, հետո պետք է բան անեի, որոշում կայացնել իր աշխարհում, որոշումը եւ շատ բան պետք է փոխվեր իմ կյանքում, ես սա եմ երազանքում, եւ փոխվեց շատ բան, սկսեցի փոխել։ Եվ ամենամեծ բաներից մեկն էլ ներ, որ պետք է փոխվեր իմ կյանքում, սա է, որ ես պետք է ամուսնանայի։ Որովհետև ես մինչև քրիստոնյա դառնալս շատ շատ ընկերներ եմ ունեցել, բայց երբեք չեմ մտածել, որ ես պետք է ամուսնանամ։ Երբեք, որովհետև ես չէի ուզում մեծ պատասխանատվություն վերցնել իմ վրա։ Այն ժամ հիմա չգիտեմ, հիմա ես տեսնում եմ, որ մտածում եմ լավ չինի, կբաժանեմ, բայց այն ժամանակ, այսինքն այդ անցած դարի 90-ական թվականներին, մեր երիտասարդներից մեջ ամուսնությունը շատ ոչ կայլ է համարվում, այսինքն հասկանում էին, որ ամուսնանանք պետք է մնանք չեն վերնելը, հա, տենց բաժանություն բան համարյա չկա, շատ քիչ էր։ Եվ սա շատ ոչխար պետի դիներ։ Եվ ես, քանի որ չէի ուզում ամուսնանալ, չէի ուզում պատասխանատվություն վերցնել իմ կյանքից կապել ինչ-որ մեկի հետ և իմ ազատությունը կորցնել ըստ այդմ, ասում էի, չէ, ես ազատորեն կմնամ մամուլի և պաշտեմ Աստծուն։ Բայց այդ իմ նույն ընկերները, որոնք ինձ հրավիրել էին աղոթաժողովի և պայրակցում, ասում էին, որ մեր ավակը իրանց անդադ շեշտում, որ իրանք ամուսնանան, իրանք ամուսնանան։ Ես էլ ասացի, ինչի՞ է մեր ավակը, այն ժամանակ անձամբ չէի ճանաչում ավելի դեպքում։ Ասում էին, ինչի՞ է ձեզ ստիպում, որ ամուսնանաք, իրանք ճանաչում են։ Բայց բացեցին Աստվածաշունչը, ցույց տվեցին Հիսուսի խոսքերը, որ Հիսուսն ասում է, չեք կարող մնաք ամուսնանալ, հատուկ մարդիկ են, ովքեր կարող են տանել ծանր վերը, ոնց որ ասաց։ Եվ այնի ուրիշ տեղեր ցույց տվեցին, որ Աստված ուզում ամուսնություն, Աստված ուզում ավոր ընտանիք կազմել, ուզում ավոր այսպես ընտանիքի մեջ մեզ օրհնի։ Մի քանի տեղ այսպես ցույց տվեցին Աստծո խոսքից, որ ես էլ ամուսնացի, որ այո, Աստծո պատմությունը, որ ամուսնանան, եւ սկսեցի ավոր քարել այս բանի համար։ Երբ որ ավոր քարեցի, ես Մարաշում եմ ապրում, Մարաշից այն ժամանակ Մարաշի եկեղեցին դեռևս կառուցված չէր, Սուրբ Աստվածածինը իշնում էին, բան, զորավոր եկեղեցի Ռումանիան եւ Իվանիա քաշմիրի օբյեկտ։ Գիտեք, զորավոր եկեղեցում մեր Մարաշից մի հատ աղջիկ տեսա, հա, մինչեւ էլ ասում, որ իմ կերպերից մեկը ասաց, այդ որ սկսել էին գաղտ կարել ամուսնության համար, նայում էին աջու զախտի ինչ աղջիկ կա, բան, այդ իմ կերպերից մեկն ասաց, ձեր Մարաշում աղջիկ չկա։ Ասի, ես ու պատկի եմ եմ էլի, հետո իշնում եմ զորավոր եկեղեցի, բան, մեր Մարաշից մի հատ աղջիկ կա դեմ, իր անկերուր է, որին շատ լավ ճանաչում էի դպրոցից, որտեղ ես մի տարի բարձր էի սովորում Իրանից, ինքը մի տարի ծածր էր սովորում, եւ ամենասիրած աղջիկներիցս մեկն էր այդ իմ դպրոցական տարիների ընթացքում։ Հեշտ էի առաջ։ Մի քանի պատճառներ կա այն ժամանակվա, հիմա չեմ ուզում ասել։ Դեական չիտա, դեականները, եւ իրան որ տեսան այդ ընկերուին ներինքը, իրան մեջ խոսացել էին, հետո իմացա, յա, այս վարդան նրանալի եկեղեցի, շիշաշի բաբա։ Վերջը, դեմ զարմանքից այնքան էին զարմացել, որ մոտեցան բարեկեցին ինձ, ես էլ իրանք բարեկեցի, ասես, ոնց ես, ոչ չես, ստից է, գիտեք, լավ է, բարմա, եւ այլ։ Ուրեմն սրանից հետո Երեք ջան, ամեն օր, ուրեմն հրավանքներ եմ ես դպրոցը, հետո գնացել եմ ընդունվելով համալսարան, հետո գնացել եմ բանակ երկու տարի, եկել եմ ասել եմ 5-րդ կուրս, նաեւ քանի տարի, 7 տարի անցել է, ես աղջկան ինչ ավարտել եմ դպրոցը, մի անգամ գոնե կյանքում, մի անգամ չեմ տեսել, մենք էլ ապրում ենք 3-4 րոպեի ոտքի քայլ, այնպես ոտքով 4-5 րոպեում հասնում իրաց, մի անգամ չեմ տեսել այդ տարիների ընթացքում։ Այս զորավոր եկեղեցուց հանդիպելուց հետո, խոսալուց հետո, ամեն օր ես իշնում եմ համալսարան, ինքը կարող ուզի մեջ չա,
վերադառնում եմ տուն, ինքը ավտոբուսի մեջ ա։ Եվ կապունի որտե՞ղ։ Եղելա որ 10-ին է միջ, եղելա 8-ին է միջ, եղելա 1-ին է միջ։ Եվ միջել եմ ինքը ավտոբուսի մեջ, եւ վերադառնալուց եմ ինքը դեռ գնում եմ ինչ որ տեղ, կամ ասենք շուտ էի գալիս, բայց կապ չունի։ Ասենք դες նույն ժամը չէ եկի, որ ֆրանցիա նույն ժամին էի գնում։ Երբ նստում էի, ինքը ավտոբուսի մեջ էր։ Ասացի չի հասկացա, ասա մի բան կա, եւ ես ասաց չի կարա լինի, որ ոչ մի անգամ չհանդիպես, հետո ամեն օր հանդիպես, ամեն օր։ Եվ այսպես սկսեց, սկսեց, դեռ որ հանդիպում էին, ի՞նչ կար, զրուցում էին, իրապելով վճարում էին ստիպված, վերջապես սկսում էին բան իրարել տարբեր թեմաների եւ այլն եւ այլն, եւ սկսեց կամաց կամաց ինձ դուրս գալիս աղջիկը, որ սկսեց դուրս գալ, ասացի, այդ բաները հիշելով ինչ որ դες պատմեցի եւ հարավածներ, սկսեցի հավատ կանել ասում, բայց վախեցած էի, չէր ուզում ամուսնանալ իրարելովս, ասում էի կարող ա դուրս գա իմ քրքով ամուսնանալ էլի։ Ես ուստի ավականը աստվածաշունչում մի հատ պատմություն կա։ Տեր Աստվածը Գեդեոն անունով բան առաջարկում է շնամիների վրա հարձակվել եւ ապտի ինքը ապրում է 2-3-4 անգամ այդ նշան արդում, 2-3 անգամ եւ Աստված անդրադ իրավունքի նշանը իրավունքից տալի։ Ես այն ժամանակ կարող եմ նրա հավատի 23 տարեկան եմ ապաշխարել, այդ ժամանակ 24 տարեկան էի, 24.5 էս պատմություն ասում, մենք ու կեսնարա։ Դեռ չգիտեի որ Աստուծո չի կարելի փորձել, չգիտեի որ Աստուծո նշանը չի կանձնել։ Քանի որ չգիտեի, աստված էլ իմանալով որ չգիտեի, այսպես այսպես ասած, ոնց ասեմ, թեթև էր նայում սրան եւ ես նշան էի կտրում, ինքը ցույց էր տալիս ինձ։ 3 անգամ ցույց տվեց իմ քնտրած նշան նշաններից եւ ես տեսա, որ այս աստվականն է եւ մի օր օրերի համիկել էին իրար հետ զրուցում էին, ես իրեն ասացի, նայրա, ես աղոթք եմ արել եւ աստված ինձ քեզ ցույց տվել ամուսնության համար։ Եթե ես հավատում եմ, դու հիմա մի ասա, չէ կամ հա կամ ես ինձ դեր ավտարա, նույն Աստվածը որ ինձ ցույց տվել քեզ, ինքը ինձ ցույց տա քեզ։ Ես վստահ եմ, որ դեռ իրոք Աստված հրաշներով նշաններով ես բանը ցույց տվել։ Վերջը հաջորդ իրագին որ գնացի զորավոր եկելեցի, եկել էին տենց եւ ինքը այդ նառան նման դուս եկան, պատարակը վերջացավ, դուս եկան եւ դա բաներ կար, խողովակներ կար, բաներ կար, միշտ ուսեի գալիս, մտած զրուցում էին, այդտեղ նստած էր, ինձ էր սպասում երևի, վերջը, գնացի կողքը նստա, ասի հա ինչ ես ասում, բան չասաց, ինչ համա չի ասել, հայլով եք։ Բայց մենք ամուսնացանք, քանի որ աստված իր հետ էր խոսել, ուրիշ դերերով, եւ մենք ամուսնացանք, դեպի ես արդեն 25 տարեկան էի, 92 թվականներ, այսինքն 92 թվականներ, հիմա 20 տարի առաջ էր եւ մինչեւ այս վերջերս ես միշտ հարցնում եմ աստծուն, ինչի՞ դու իրականացրեցի, որովհետեւ ինքը իմ ոճը չէր, հա, ես ուրիշ աղջիկ եմ պատկերացնում մտքում, չգիտեմ գրքերից է, կինոներից է, թե ինչից է, բայց աստված իրան տվեց եւ ես կարելի ասեմ 20 տարի նոր-նոր սկսել եմ հասկանալ, անկեղծ ասեմ, թե ինչի աստված իրան տվեց ինձ, նոր եմ սկսել հասկանալ, դեռ եւս չեմ հասկացել, բայց աստված կամ հասկանաց հասկացնում, բայց միշտ վստահել եմ Աստծուն։ Դժվարություններ եմ ելել մեր ընտանեկան կյանքում, շատ լեգություններ եմ ունեցել, շատ դժվարություններ եմ ունեցել, նույնիսկ կոնֆլիկտներ եմ ունեցել այն աշխարհի, որ մի քանի անգամ մտածել եմ, միգուցե սխալվել եմ, միգուցե բաժանում ճիշտ կմնի, բայց ամեն անգամ ես ծայրայով բաների դեպքում հիշում եմ, որ Աստված այն ամուսնացրել, Աստված չի կարող սխալվի, ես կարող սխալվեմ, բայց Աստված երբեք չի սխալվում։ Եվ երկրորդ, այս բանը միշտ ինձ օգնել է, որ ավելովեմ ամուսնացել, եւ երկրորդ շատ ավելի են բանը, որ մեծ հասակներ ունենք, կոնկրետ ամբետեր բայրը ժամակուրի ես դեռ նստած եմ, մի քանի անգամ ամենաոչ բայրին գնացել եմ, իրանցից խորհուրդ ենք հարցրել, եւ եթե իրանց խորհուրդը կատարեմ, մեր ընտանիքի մեջ ուրեմն խաղաղություն եւ օրենություն ա եկել։ Մի վախեցեք մեծերից խորհուրդ հարցնել, կամ այն դեպքում կարող խորհուրդը լսեք, բայց չկատարեք, չէ՞, բայց հարցրեք, որտեղ մեծերը ձեզ խորհուրդներ կտան, մանավանդ հավատացյալ, այսպես հոգևոր փորձառություն ունեցող մեծերը ձեզ խորհուրդ կտան, թե ամուսնությունից առաջ դա ամուսնության ընթացքում, որը ձեր կյանքում փորձություն կլինի։ Աստված ուզում է, որ բոլորս ամուսնանանք, Աստված ուզում է, որ բոլորս երեխաներ ունենանք եւ մեր ընտանիքի մեջ Աստված կարողանա։ Այսքան է երևի շնորհակալություն։
Սերը երկայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանձում, սերը չի գորոզանում, չի պատանում, անվայր բարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, բարկության չի գրգռում, չարություն չի խորում, անիրողության վրա չի խմբում, հապա ճշմարտության է խնդակից լինում, ամեն բանի զիջում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հույս ունի, ամեն բանի կհամբերի, սերը բնավ չի ընկնում, բայց եթե մարգարեություններ լինեն, պիտի խափանվեն, եթե լեզուներ պիտի դադարեն, եթե գիտություն պիտի խափանվի, որովհետև շատից քիչ է գիտենք ու շատից քիչ է կմարգարյանանք, բայց երբ կատարելություն կա, այն ատեն շատ են քիչը պիտի խափանվի, երբ տղա է, տղայի պես էի խոսում, տղայի պես էի խորում, տղայի պես համարում է, բայց երբ այդ եղա, տղամարդության բաները մեր դիտեցի, որովհետև հիմա մենք որպես թե հայերի մեջ կտեսնենք անհայտ կերպով, բայց այն ժամանակ երես առ երես, հիմա շատից քիչ մը տեղյակ է, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչեն, ինչպես ճանաչվեցի, ուստի հիմա կմնա հավատ, հույս, սեր, այս երեքը ու սրանցից մեծագույնը սերն է։ Մեր թերթիկներից սիրելիներ երգելու ենք Խաչի մոտ երգը, 7-րդ երգը։ Oh,
կամ իր շրջան մենք ավելի մեծ փնտրտուքների մեջ ենք, որ դա հիմնականում հիմա երիտասարդության շրջան։ Մենք փնտրում ենք մի բարեկամի, ով կհասկանա մեզ, ով մեր կողքին կլինի միշտ։ Երբեմն այդ բարեկամը շատ ապշանում է, բայց հավատացեք ամեն ժամանակ ու ամեն օր մեր ամենամեծ բարեկամը, որ Հիսուս Քրիստոսն է մեր կողքին, ու իր սերը ամենահավատարիմ սերն է։ Եկեք երգենք մի երգ, որը կոչվում է Հիսուսի սերը։ 8-րդ երգը սիրելիներ, անմիջապես աջի մոտի կողքի երգը, Հիսուսի սերը։ Այսօր խնդրել ենք հայ առաքելական եկեղեցով եկեղեցասիրած եղբայրակցության հոգևոր խորհրդի անդամ Ջան Մազաքյանին կիսվել մեզ հետ իր պատգամավորում։ Օրինակ ազատության թեման, ի՞նչ է ազատությունը, կամ ի՞նչն է ինձ
ներկա երիտասարդի կամ միջահասակի ուրախացնում, այս թեման չէ դեռ մանրադառնալու, բայց այս ուղղակի թեման տեսնում եք այնտեղ էկրանին, ստեղ է մինչ ամուսնությունը եւ ամուսնությունից հետո։ Վարդան Խայը արդեն ասաց, որ 90-ական թվականներին ամուսնացել է եւ դա եղել է իրենց մտքերում, որ ամուսնություն մեկը ուրիշ, մենք ապրում ենք շատ արագ փոփոխվող մի աշխարհում եւ իրոք այս արագ փոփոխվող իրավիճակներում ինչպես դրսեւորենք ինքներս մեզ։ Օրինակ, արդեն իմ ուսանողական տարիներին ամենամուրը շրջանում, որ ցանկացած մարդ ապրում է, դա իր ուսանողական շրջանն է, արդեն այդ ժամանակ բաժանությունները, ամուսնական բաժանությունները համարվում են նորմալ երևույթ։ Ու ես հասկանում եմ, մենք ամեն տարի ճամբարներ ենք անում, ես նայում եմ երիտասարդներին եւ տեսնում, թե ինչքան դժվար են իրենք այս փոփոխությունների հարմարվում։ Մի կողմից մեզ խարոզվում է ազատ սեր ճակերտներով, մյուս կողմից մենք լսում ենք, որ պետք է հավատարմություն։ Երիտասարդները ուզում են հավատարի գնալ, չեն կարողանում։ Ինչ անել, ո՞նց անել, ի՞նչ է սերը, արդյոք սերը որևէ սահմանություն ունի, ինչպես վարվել ցանկացած իրավիճակում, ո՞նց գտնել, ու՞ գտնել։ Մարդիկ թվում են իրար մակերեսային, որքան մարդիկ են ուտում, աղջիկներին ասում ես ինչի չեք անում, չեք ամուսնան, ասում են տղա չկա, տղաներին ասում ես ինչի չեք ամուսնան, ասում են աղջիկ չկա, նաև չորս բոլորը թվում են լիքը աղջիկ ու տղա են։ Ու այս թեմաների շուրջ են, որ խնդրել ենք, որ ջեմաքույրը մեր հետ բարձրացան խորհրդանշի։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հետ լինի այս թեմայով խոսել, որովհետև մարդկության պատմության մեջ շատ կարևոր թեմա է։ Եվ շատերը խորությունը եւ խորհրդավորությունը չհասկանալով շատ մեծ ավերածությունների առջև են կանգնում։ Նախ, սեր բառը ու հատկանիշն է։ Սուրբ գրքում գեղեցիկ մի նախադասություն կա. Աստված սեր է։ Եվ այսօր մեր երիտասարդները մեր Պողոս առաքյալի բերանով հնչեցրած սիրո հատկանիշները թվարկեցին։ Ինչ է սեր։ Մինուսը, ինչու ամուսնությունը հենց, այսպես ասած, սիրո անվան տակ է սկսում։ Եվ երբ է սկսում։ Վերջերս կարդացի մի հոգեբանի գիրք, որը եղել է մեր արդեն փողորմած, պիտի ասենք, Քոլքոմ Պատրիարքի ամենասիրած գրքերից մեկը, այդտեղ նկարագրվում էր, որ երեխաները անգամ 4.5 տարեկանից մինչև 7 տարեկան շատ լուրջ սիրապարվում են։ Զարմանալի բան է, բայց փաստ է։ Եվ այդտեղ նշված է, որ մեծերը շատ արթուն պիտի լինեն, այս երեխաների նվիրական զգացումին չկպչելու, որովհետև կարող է այնպիսի տրավմա պատճառեն, որ այդ երիտասարդը լինի աղջիկ թե տղա, ամբողջ կյանքում կոմպլեքսավորվի ու չամուսնանա։ Ինչի բան է ուրեմն սերը։ Եվ մենք տեսնում ենք այս Աստվածը, որ սեր է, երբ արարեց տղամարդուն և կնոջը, մի հետաքրքիր բան ասաց. «Աճեք, բազմացեք, երկիրը լցրեք»։ Եվ մենք տեսնում ենք, որ ամուսնական սիրոն հաջորդում է երեխան, որ աշխարհի ամենաթանկ պարգևն է յուրաքանչյուր մարդուն։ Եվ զարմանալի չէ, մենք սովետական շրջանից եկած մարդիկ ենք, մի անգամ քննարկում էին, թե ծնողները երեխաներին իրական որպես գանձ են ընդունել աստվածային մի գերագույն հարստությունը պարգև, տեսան, որ այդպես չէր մարդկային դատողության մեջ։ Երեխան մի բոքս, մի բեռ էր։ Ինչու՞։
որովհետև մարդկային մտածողությունը շեղվել էր։ Եվ այն իր համար, իր սիրո արդյունք եղած երեխան փորձել էր փոքս։ Այստեղ, երբ մենք անդրադառնում ենք Աստվածային հրամանին, աճեք, շատացեք, երկիրը լցրեք, ում է վերաբերվում, տղամարդկանց, կանանց, երկուսին։ Եվ երբեք մենք չենք կարող անաստված մտածողությունը հարգել, ինչու, որովհետև էլի մեր տարեկիցները ավելի դա հասկանում և տեսնում են ինչի արդյունք է, ամուսինը գնորդ է, կինը ապրանք վաճառվող։ Եվ նայած թե գնորդը ինչ գնով կամ հետ վաճառվող ապրանքը ինչ արժեքով կներկայացվի, ինչ մեծ սխալ է, որովհետև չկա Սեր Աստծո գաղափարը նման ընտրության մեջ։ Ես ուզում եմ մի քանի անդրադարձներ անեմ Աստվածաշնչում պատկերված մինչ ամուսնություն սեր, ամուսնությունից հետո սեր, ու տեսնեք, թե ամեն մեկը ինչ վաղճանի դարավ։ Եվ այստեղ մի կարևոր բան եմ հիշել, նոր առաջ գնամ։ Տղամարդիկ ուշել է, իրական, Աստված իրենց արարել է ավելի մտային կարողությամբ, սառնասրտությամբ, մարմնավոր ուժով, ավելի մեծ արժեքներ ուժեր պարունակով էյան։ Սակայն, նույն աթամը, որ հանճար ուներ ամեն բանի անում դնելու, մինչև և այնչ տեսան չուրախացավ։ Հենց և այն տեսան, այս հանճարել աթամը համար ուշադրությամբ և այով գրավվեց և այի վրա ուրախացավ։ Սա Աստվածային է։ Տեսեք այսօր մարդիկ այդ միասը ամուսնություններ, չգիտեմ ինչեր, ինչեր, ինչքան էլ ուզում ենք իբրև ազատամիտ ձևանան և անգամ շատ ազատամիտ մարդիկ, եթե անկեղծանան, իրենց հոգու խորքում չեն ընդունում այդ բանը։ Մի երկու անգամ եղել է, որ այս խնդիրը արդարացնող մարդուն հարց եմ տվել, ուզենայիր, որ երկու տղամարդու կամ երկու կնոջ զավակ լիներ։ Մտածել ու ասել է, չէ, կարծես այդքան է հաճելի վիճակ չի։ Այո, հաճելի վիճակ չի։ Ուզում եմ Սուրբ Գրքից հետևյալ ամուսնությունները հիշատակել։ Մեր հավատիքով Աբրահամի ու Սարայի չի գրված, թե մինչ ամուսնանալը ինչպես են իրա հանդեպ եղել։ Ամուսնությունից հետո գրվել է, որ ինչ հարաբերություններով են եղել, արտակապ լավ սույքեր են եղել։ Եվ եթե հետևում եք Աբրահամի կյանքի օրինակին, Աբրահամը Աստծուց պատգամ է ստանում, թող քո երկիրը, քո ազգը դուրս արի, առանցնացի ես քո հետ գործ ունեմ։ Աբրահամը ենթարկվում է, Սարան հետևում է Աբրահամին, կարծես թե առաջին հայացքից ոնց որ այնքան էլ չի գիտակցում, ամուսինն ա գնում, ինչ անում անում է, բայց հետո տեսնում է, Սարան շատ գիտակից էր Աբրահամին։ Ուզում էր օգնել, որ այդ խոստումի զավակը շուտ աշխարգա, հասկանում է ինձ, տարբեր հարցերով ուզում էր Աբրահամին օգնած լինել, չնայած որ շեղուներ էի լինում։ Բայց ինչ եղավ, հիգի ամուսինների կերպարներ կերպեցի։ Եվ անգամ պիտի ասեմ, այսօր ոչ մի կնոջս չի հաջողվում Սարայի նման հին լինել, որ քո կողակցին անվանես տեր։ Սարան շատ գիտակից ընդունեց Աստվածային մեծ դրվածքը ու կիրավ։
Abisovomi amstambutyunne darti den patjarnerits meke naev sarer vor amona ampatish manats ir kuis kroch anargerov amar inchu e pes orinaknere patum martik klinen vor zes polushner ktan zuyk entrel gortso klini vor voch meke chi kharnave gortsin tu kanzan neke pentruțiunea. Bait zgușiere. Întruțiam zelii, voragii, jamanakim, ce vite nici meșci ca ea nu. Haber jandar, am pierți robii ar sirele, urișii banule ca ea nu. E cum în mesecă lume, e necaiut, haortunele linu, lărăvăma micioțnerov e terecanul, vor inciu piti cristoneagan scârbunere orecneri meci gheleata, gheriș mobline. Vor ofetec ammena martaină cristoneaganne. Cristoneaganistus, hegat iurbat, aiz patruțiuneri năman, naiv patferiul papiraner, orecner, cafucanonere. Օրինակ, ամուսնանալուց առաջ մարդկացումա չէ, մի ասա սիրուն է։ Անկեղծ մի բան ասեմ ձեզ, ձևիր մի թափեք, սիրուն եք։ Երբեմն ճիշտ եք սիրուն, երբեմն սխալ։ Բայց սիրո գործոնը դուր գալու, հավանելու, չգիտեմ ինչ-ինչ ձևերով արտահայտվում է։ Կամ մի ամաչեք ասեք, հետ սիրում եմ, հա, ինչ կարող։ Դուք ամաչեք, որ հետո չկարողանաք ձեր քայլերը ճիշտ ուղղորդել։ Օրինակ հիշում եմ, դարձի եկած մարդ էի, մի օր մեկը եկավ ասեց, ամուսնությունը Աստծո դեմ մեղքը չէ։ Ես էլ նոր է հենց կարդացել, եք բախտս բերեց Եբրայեցի ստուգտը, որ ասում է, ամկողինը անարատ ու պատվական է ամուսնությունը Աստծո աչքին, չէ ասեցի, մեղ չի սուր գրքում ես տեսակ բան կարգրված, սա ասեց իրը, ոնց կարավ էց բան լինի, որովհետև Դավիթ Մարգարեն Աստուան մերս մեղքով ինձ հղացավ, տենում ես, որ մեղքը, ես իրական այն ժամանակ չի կարող բացատրել, թե այդ մեղքով հղացավը, որ մեղանչական բնությունը հենց ծնոտով տրվում է մարդուն, ասի չեմ հասկանում ասածը, բայց չեմ էլ ընդունում, որովհետև Սուրբ գրքի ես հատվածում ես պես գրված։ Մեզ շատ սխալ գաղափարներով են դաստիարակում, ես ինչու անդրադարձա այս բաներին։ Նայած ինչ ընտանիքից են դուրս եկել, ինչ սկզբունքով ղեկավարվել են մեր ընտանիքները, ինչ զրույցների, ինչ կյանքի ականատեսներ են եղել։ Ըստ դրա որոշում ենք մեր սիրո չափանիշները։ Կամ տեսեք մարդիկ, անգամ քրիստոնյաների մեջ, հաճախ ես լսում եմ, գրված է ամուսիններ, սիրեք ձեր կանանց, գրված է կանայք, հնազան եղեք ձեր ամուսինների, կանանց միայն ասում է հնազատ եղել, այդպես կգարվան դերուց առա, ճիշտ թե չէ, բայց ընտանիքները Աստծո աչքին միավոր են, եւ անգամ Հիսուսը ավետարանի բազմը, չորս ավետարաններում բազմաթիվ անգամներ անդրադարձ է անում, որ չհամարձակվեք ոչ դուք եւ ոչ էլ ուրիշը բաժանության, ինչու՞, Աստված ասում է, որ մենք համարեց, մարդը թող չբաժանի։ Հիմա իմ փորձառությունից ես ուզում եմ ձեզ մի բան ասել, ինչու չբաժանի, երբեմն մարդիկ կան անտանելի երկյանքը։ Սուրբ գիրքն էլ է ասում, որ այդ ծայրահեղ դեպքում բաժանվեք, բայց ինչ արեք, այլևս չամուսնանալ, ինչու՞, խելքը ինչ կտրեց, մի անգամ ինչ ընտրություն արիր, հիմա խելքը ինչ պիտի կտրի, որ երկրորդ անգամ ինչով ճշտես քո ընտրությունը, համաձայն եք, թե ոչ, ամեն ինչին մի համաձայնվեք, ձեր ժամանակ
որ դա այդպես է։ Եվ շատ լավ է, որ մարդը իր մեջ ուժ գտնի ու կարողանա ունեցածը պահի, ոչ թե անընդհատ փոփոխություններով ուզենա մի բանի հասնել։ Համաձայն եք, էլի շուտ մի համաձայնվեք, գնացեք, մտածեք։ Մենք պիտի աստվածային պատվիրաններին, աստվածային հրամանին հետևելով կարողանանք ուր մի տանիք ունենալ, որի մեջ թագավորի սերը, խնդությունը, խաղաղությունը և տեսակ-տեսակ աստվածային չափանիշներին համապատասխան վարքագծեր։ Դա երբ կլինի, երբ մենք աստվածային պատվիրանին հնազանդվենք։ Օրինակ, ասում է երիտասարդության կնոջ հետ ուրախ է։ Ինչու է շեշտում, բազմաթիվ կանանց կհանդի պես, կարող է տեսքով գրավիչ է, կարող է ավելի լավն է քան փոքրինը, բայց դուք ո՞ր կնոջ հետ ուրախ է։ Ինչու։ Երբևէ մտածել եք հանկարծ ու հանկարծ ձեր զապակները բաժանվեն, ձեր սրտի մեջ խարտվելին։ Շատերը բաժանվել են, խորհուրդ են տվել, որ իրենց զապակներն են բաժանվել, բայց գնացեք իրենց կյանքի վերջում հարցրեք, բոլորը մտածել են, որ սխալվել են, սխալվել են, կարելի է պահել, կարելի է ամրացնել, կարելի է շեղումը շրկել։ Եվ օրինակը հետևյալն է, ասում է ամուսիններ, սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցին ու իր կյանքը դրեց եկեղեցու համար։ Ցանկացած տղամարդ, եթե հաջողացնի իր կյանքը, իր կնոջը սիրել ինչպես Քրիստոսը եկեղեցում, այդ ընտանիքում ոչ մի բան չի կարող պատահել։ Գիտեք ինչու տղամարդկանց հաճախ սա չի հաջողվում, որովհետև տղամարդիկ մի կարևոր բան մոռանում են. Աստված ձեզ է արարել գլուխ ու ղեկավար։ Կինը ինչքան կարող է ղեկավարի ու ձեր ընտանիքը շեղ մնա։ Հնարավոր չի։ Դուք լուրջ պիտի հետևեք ձեր Աստծուն, այսօր ոնց որ բկայությունները եղան։ Այո, խորհուրդները կարևոր են, բայց մինչև դուք ո Աստծո հետ աշխի չնստես, ուչու ձենաս հպատակվել քո Աստծուն, հաջողություն չես գտնում։ Մարդ կասում, մինչև ամուսնանալները տիրար ձեր չբնեք, չգիտեմ ուղները կողքի չտնեք, աթոռին չնստեք, ես ձեզ խորհուրդ կտամ, զգուշեք, երբեք ձեզ ծուղակ մի սարքեք, օրինակ, լինել մի այնակ, դիմացինին հաշտի չառնելով, ինչ գիտես Սատանան նրա սրտում, ինչ չար բան կդնի և ինչով կվերջանա։ Խուսափեք ծայրահեղ վիճակներից, բայց ես ասում եմ, սիրո մեջ ձեր-ձեր բռնել են լինում, նույն հավաքներին գնալ են լինում, առանցին զբոսանքել լինում, ամուսնությունից հետո էլ լինում, ամենակարևորը, որ միշտ դուք հիշեք, ես իմ արարիչ, Աստծո արարիչ, ինչպես եմ պահում իմ կյանքը, հավասարակշիռ վիճակում եմ, թե ծայրահեղություններն են ինձ գրավում։ Ուրիշ մի բան են ասել, կսիրահարվեք, կբռնեք մեկի ձեռքը, մի օր էլ փաթաթված կլինեք, ձեռքները դուսին դրած կլինեք, հետո կտեսնեք, որ չէ, սա չի ձեր կյանքի ընկերը։ Ինչ կա որ, առանց սերին նայելու մնացեք լավ ընկերներ։ Ընկերը պետք է մարդում։ Եվ մեր հայր հասարակության մեջ, հատկապես երբ սերերը տարբեր են, կարելի ասել շատ քչեր ունեն, որը չեն ոտքում։
Ես տարիքից հասնելով տեսնում եմ, որ բաներ կա, մեր հասարակության մեջ պիտի ոչ ասեն։ Բաներ կա, որ պիտի ոչ չունեն ու բաներ։ Ուր են այն, իմ խորհուրդն է։ Մինչև ամուսնանալը, Աստծո հետ խորհրդակցի։ Ինքը ասում է, ես ձեզ բերան եմ տվելու, ձեզ հետ չեմ խոսելու, ձեզ ականջ եմ տվել լսելու համար, ու ես ձեզ չեմ տեսի ու իմացել, ձեր ամենա, ամենամտերիմը, Աստվածը, ինչու, երբեք գոյություն չի ունենա, եթե Աստված չավարեր քեզ, երբեք այդ զգացումները քո մեջ չեն լինի, եթե Աստված քեզ տված չլինել այդ զգացումները, ուրեմն լինել ողջախոհ, լինի իգական սեռի ներկայացուցիչ, լինի արական սեռի, լուրջ քննել, բացասական դրական կողմերը հաշվի առել, իսկ ամուսնությունից հետո դժվարություններից մի վախեցեք, գնացեք ձեզ ուշ տվող Աստծո մոտ, ու որտեղ ինչ ունեք պարտվելու, խեղճանալու, վնասվելու, Աստված կխորհրդակցի ու համապատասխան իմաստությունը, ուժը, կարողությունը կտա առանց կորուստների, առանց ողբերգությունների ու դժբախտությունների ձեր ամուսնական կյանքը շարունակելու։ Տերը բոլորի հետ լինի։ Ուր կգնանք, չգիտեմ, բայց միշտ հիշեք, դուք էլ գիտեք, որ Աստված կա։ Այստեղ եթե մեկը ուզենա ինձ համոզի, որ ինքը գիտի, որ Աստված չկա, ես ասեմ, ինքը քեզ մի խաղ։ Քանի անգամ դու քո հետ խորհրդակցել ես, որ անհնար Աստված չլինի։ Աստված ամենքիս հետ լինի։ Ուրիշների խորհուրդներն էլ հարցրեք, փորձառություններից տեղեկացեք, բայց սուրբ գիրքը լինի ձեր ամենալավ ուսուցողական գիրքը, ուսուցիչը, տիրոջ զորությունով ամփորձանք, ամբրեք, ամուսնական կյանք ունեցեք։ Խոսքը լույս է տալիս այնտեղ, որտեղ մութ է։ Աստծո խոսքը բացում է գաղտնիքները մեր համար։ Աստծո խոսքը զորացնում է։ Yeah.
երգը, ուզում եմ Աստծո խոսքից մի բան հիշել, բայց հիշի, որ ամեն առածին համար Աստծո առաջ պատասխան է ստանում։ Գիտեք, իրոք թող Աստված տամեք, անկեղծ ամեն ինչ անենք, բայց հիշենք, մեր գործերի մեջ մի փոքր սահմանափակում կա։ Հիշենք, որ Աստծո առաջ պատասխան ենք տալու։ Այսօր Մուրադ եղբայրը կկատարի վերջին երգը, որը կոչվում է Լուսաբաց, շատ ուրախ մի երգ է, եթե կարող եք միացեք նրան։ Ու ի դեպ ասեմ, որ վերջում Մուրադ եղբոր դիսկերը վաճառվելու են։ Ինչի են վաճառում, որտեղ իր երգերը լսողները միշտ ուզում են ձեռք բերել, վերջում կմոտենան իրան, ովքեր ցանկություն ունենան իր դիսկերը դնելու։ Դե Մուրադ եղբայր ջան, լավ եմ քեզ։ Եվ մեր լսած պատգամները, թող Աստված տպավորի մեր մեջ, կյանքի համար։
համապատասխան իրավիճակներում կողմնորոշվելու համար։ Անեմ հոր և որդվոյը հոգվույն սրբո ամեն, այդ մեջ, որ հետ ինձ ես, սուր և իսի անունքո, եկես է արկայությունքո, եղիցի նամքո, որպես է գինս և հերկրի, աս հած մեր հանապազով, դուր մեզ այսօր, և թող մեզ պատմիսներ, որպես և մեկ թող մերոց պարտապանած և մի տանիրս մեզ մի գործություն, այն պրկյած մեզ միշարեն, զիկոյ արկայություն և զորություն և պարկավիթյանս ամեն։ Մեր Իսուս Քրիստոս շնորհակալ ենք ես երիտասարդների համար, որ անկեղծ սրտով հավաքվել են, որ ճշմարտությունը լսեն, և այդ ճշմարտությունը իմանան, որպեսի կարողանան ես աշխարի վատ համակարգից, սատանայի զորությունից, և ես մեր մեջ, մեր ներսում ներգործով մեղքի զորությունից ազատվել։ Շնորհակալ ենք այսօրվա հավաքի համար, ես երկերի համար, մարդկանց տված ես բկայության համար, որոնք իրենց կյանքի գինն են, մենք էլ լսեցինք և ուրախացանք հարկ ես Տեր Աստված։ Նաև շնորհակալ ենք այսօրվա պատգամիտ համար, որ դու շատ դժվար բաները շատ պարզ մարդկորեն հասկանալի օրինակներով մեր առջև դրեցիր։ Մեզնից ամեն մեկս կանգնած ենք դժվար վիճակների առջև, վիճակներ, որ մենք ընդրություն պիտի կատարենք, օգնի, օրհնի ու ողորմի, ինչ էլ անենք, ինչ միշտ հիշենք, որ ամեն մեր արածը, ամեն մեր խոսացածը դու դատաստանին պիտի բերես, ով սիրելի Աստված դու մեզ հետ եղի, ու Աստվածային սերը թող մեզ առաջնորդի, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհը մեր բոլորի հետ թող լինի, ամեն։ Հիմա կխնդրեմ, որ ոտքի վրա երգենք մի երգ, մենք երիտասարդներ ենք, արդ հերթիկի վրա։